E... Ne diyorsun? Ինչ հայովել? Ոչ մի բան, ման։ Կարաս Հայկին ասաս ինձ հանգիստ թողնի։ Ինչ? Ինչ հայովել? Ուշադրություն մի դարձրու։ Աղջկա թվում աթե մենք իրան երեխու տեղ ենք տերել։ Բայց ես երբեք իրան որպես երեխա չեմ վերաբերվել։ Հիհա գնացի հետևից նեղացավ, ասմա ես էտ տարիքից արդեն լաղումուց դուրս են մեկել։ Լավ, ես իրա հետ կխոսեմ։ Երկի կխոսես։ Բայց ոչ այսօր, հիմա ինչ էլ որ ասես, նա քեզ չի հասկանա։ Բայց… Ասում եմ ճիշտ կլինի, որ ես իրա հետ խոսեմ, այդ թողնից, ես իրան ամեն ինչ կբացատրեմ, հա՞։ Ինչ լավ որ կասեմ կյանքում։ Լիլիթը փորձում էր ինքն իրեն համոզել, որ սխալ է հասկացել Հայկին, բայց նույն պահին հիշում էր Հայկի խոսքերը ու նյարդայնանում, ուզում էր ամեն ինչ մորը պատմել, ասել, բայց նրան ինչ-որ բան ետ էր պահում։ Մեկ ամիս հետո մայրը նորից մենակ է մնալու, արժի մորը բաժանել Հայկից, այն մարդուց, ում կողքին մայրն իրեն երջանիկ է զգում։ Ման, բարի լույս։ Բարի լույս բալես, ես էլ ուզում էի սուրճը քո սենյակ բերեի։ Ես էլ արթնացա, որ քո համար սուրճ դնեմ։ Ենջան, երեկան տրամադիր էիր բալես, ինչ էր եղել։ Հեչ ման, ոչ մի բան, անցավ։ Լսի Լիլջան, Հայկ ուզում եմ ես այսօր սեվան տանի։ Ման, խնդրում եմ էլի, դուք ինչ ուզում եք արեք, բայց Հայկին ասա թող իմ հաշվով պլաններ չկազմի։ Բայց Հայկ ուզում է, որ քեզ համար լավ լինի։ Ինձ համար լավ կլինի, եթե նա ինձ հանգիստ թողնի։ Հա, այս ավելի լավ կլինի մնա քո մոտ։ Հայկի նվերը։ Լավ, դե շուկա եմ գնում, դու սուրճին նայ, լավ։ Լիլ, դու ոչ մի բան չես ուզում։ Չէ, մամ, պետք չէ։ Ոչ մի բան չառնեմ, դե լավ, սուրճին նայ, չթարվի։ Լիլիթն այնպես էր ուզում մորն ամեն ինչ պատմել, ուզում էր ասել, թե Հայկն ով է իրականում, բայց ինչ-որ բան ետ էր պահում նրան։ Մաման տանը չի, երբ որ կգա, այն ժամանակ էլ կգաս։ Սպասի Լիլիթ, մենք պետք է խոսենք։ Մենք խոսելու ոչ մի բան չունենք, դու դեռ գոհ եղի, որ ես մամային ոչ մի բան չեմ պատմել։ Ինչ պետք է պատմես։ Ինչ։ Այն որ խոստացել էի քեզ աշխարհը նվիրել, այդ հեռու մնա ինձանից, հա՞։ Ախր, դու չես պատկերացնում, թե ինձ ոնց ես խենթացնում։ Թող ինձ։ Ինչքան քեզանից հեռու ես մամ, այնքան ես ավելի եմ ձգտում դեպի քեզ։ Թող ինձ։ Լիլիթ, ես քեզ ամեն ինչ կտամ, ես քեզ ամեն ինչ կտամ։ Թող, ոնց թող։ Լիլիթ, Լիլիթ, ոչ մի կնոջ, ես այդքան չեմ ցանկացել ինչքան քեզ, հասկացի, ես քեզ սիրում եմ, դու ինձ խենթացնում ես, դու ինձ խենթացնում ես։
դու չես սպանել, հանգստացի դու չես սպանել, լիլ, ուշադիր ինձ լսի, ես եմ սպանել, լսում ես, ես եմ սպանել, լիլ, լսեցիր, ես եմ սպանել, ոստիկանությունից է, խնդրում եմ, եկեք։ Վարդուհին հանցանքն իր վրա վերցրեց։ Դատարանում հայտարարեց, որ Հայկը հարձակվել է իր վրա ու ինքնապաշտպանության նպատակով հարվածել է Հայկին։ Վարդուհուն ազատազրկեցին բոլոր մեղմացուցիչ հանգամանքները հաշվի առնելով։ Իսկ Լիլիթն այլևս չմեկնեց արտասահման, մնաց Հայաստանում։ Հիմա նա շաբաթը 2 անգամ հոգեբանի մոտ է այցելում իր կյանքից ջնջելու այդ սարսափելի օրվա մղձավանջային հիշողությունները։ Ես քո երկը բաց եմ սել